Los Angeles-ում անցկացված Ոսկե գլոբուս հեղինակավոր մրցանակաբաշխությանը լավագույն կոմեդիա է ճանաչվել Միշել Հազանավիչուսի «Սև և Սպիտակ Համր» արտիստը ֆիլմը։ Ոսկե գլոբուս է ստացել ֆիլմի գլխավոր դերակատարը Ժան Դուժարդենը։ Այն ներկայացված էր ամենաշատ անվանակարգերում և համարվում է Օսկարի հիմնական հավակնորդներից մեկը։ Ֆիլմում ներկայացված են 1920-ական թվականների Հոլիվուդում տեղի ունեցող իրադարձությունները, համր կինոյի աստղը չկարողանալով իր տեղը գտնել զայնային ֆիլմերում, ի վերջո որոշում է ինքնասպան դինել, սակայն անհայտ մի աղջիկ փրկում է նրան։ Լավագույն դրամա անվանակարգում մրցանակ է ստացել «Հետնորդները», որի գլխավոր դերակատար Ջորջ Գլունին ևս լավագույն մրցանակի արժանացել։ Երկաթետիկին է ֆիլմում իր դերակատարման համար մրցանակի արժանացել Մերիլ Սթրիփը, Ոսկե գլոբուս է ստացել նաև Միշել Ուիլյամսը։